Ասեք, ասեք, ինչ ասում ես, դա էլ լինում է։ Ձեր մասին լավը ասեք, բոլորի մասին լավը ասեք։ Մարդ ինչ մտածում է, ինչի մասին խոսում է, դա էլ իր հետ կատարվում է։ Եվ ինչքան ձեր մեջ մաքուր պահեք, այդքան առողջ կլինեք։ Եթե վիրավորված ես, նեղացած ես, այդ ամեն ինչը մեջդ պահում ես, եթե նեգատիվ ես մեջդ պահում, չես կարողանում մոռանաս, հավատացեք, դուք եք հիվանդանում։ Բաց թողեք այդ ամեն ինչը, ներեք բոլորին, սիրուն ապրեք, իմ աղջիկներ, իմ հրաշքներ։ Հետո մի զարմացեք, ինչի է ցավում ստեղ այնտեղ։ Անպայման չի, որ մարդը չար լինի ու չարիք տարածի ու ինքը այդ վատ էմոցիաների մեջ լինի, հա, սենց չկամ լինի։ Քեզ չես նայել, քո մասին հոգ չես տարել, դա էլ է ազդում։ Դիմացել ես, չես կարողացել քեզ պաշտպանես, դա էլ է ազդում։ Նեգատիվ էմոցիաները հիվանդացնում են, շարքից դուրս են հանում, անհաջողություն են բերում։ Մենակ պոզիտիվ, մենակ լավը եւ բարին։ Իսկ եթե պետք է նեգատիվ, ուրեմն դա աշխատանքային, ուրեմն ժամանակավոր եւ իրա այն նպատակին հասցնելով։ Լինում է տենց, որ պետք է ինչ-որ մի բաներ անես, աշխատում ես, կյանք է, ամեն ինչ հնարավոր է, մեկը ոտը տրորեց, դու էլ իրանն ես տրորում, պարզ է։ Մեկը ինձ մի բան արեց, ես չեմ հանդուրժի, պատասխանը միանգամից կտամ ճիշտ ձևով, կամ սուս կլռեմ ու կգնամ, այլևս ինքը իմ կյանքում չի լինի, կամ էլ ինձ կպատասխանեմ։